Եկեք կոնկրետացնենք։ Գնում եք, չգիտեմ, Վաշինգտոնի, Վաշինգտոն չէ, Ամերիկայի Միացյալ Նահանգների գրադարան, Կապիտոլի գրադարանից վերցնում եք այդ ամեն ինչը։ Հենց այդպես ոչ թե այդ ամեն ինչը գրում ենք ձեռքով։ Չեք գրում, այդտեղ կա արդեն, ինքը էլեկտրոնային էլեկտրոնային մակարդակ, այո, որ այդ ամբողջ տվյալները վերցնում է, որոնք որ բաց, թե գնում եք։ Կա որ գնում են, կա որ գնում եք, օքեյ։ Օրինակ հայկականները հիմնականում գնել են։ Հայկական գնում։ Լավ, վերցրեցիք։ Վերցրեցինք տվյալները։ Այդ տվյալների մեջ կա շատ աղբ, այսպես ասած, տեխնիկական աղբ, որը մեր զեբրիկին սխալ կսովորացնի։ Տեխնիկական աղբը ո՞րն ուզում հասկանամ։ Կան դետալներ, տվյալները իրանց մեջ պարունակում են դետալներ, որոնք պետքա չլինեն սովորացվող։ Այսինքն վնասակար է դա իր համար, դա ինչ չի գար։ Ուղղակի սխալ կսովորի։ Այսինքն սխալ կսովորի։ Մարդկանց համար հասանելի է, այնպես է գրված, որպեսզի մարդկանց համար հեշտ հասանելի լինի, սակայն AI-ի համար մի փոքր ավելի ուրիշ։ Այսինքն արի բացատրենք, օրինակ, եթե ցեղասպանության մասին միտեղ գրված է, որ ցեղասպանություն է, սենց տեղի ունեցել, թուրքական տվյալներում գրված է, որ տենց բան չկա։ Հիմա ինքը զեբրիկը ի՞նչ է, զեբրիկը մտածում է դրա մասին։ Չէ, ոչ միայն դրա մասին, այլ նաև կոնկրետ այն բանի մասին, որ եթե մենք վերցնում ենք տվյալները ինչ-որ վեբ կայքից, տվյալները վեբ կայքից ստացվում են, վեբ կայքը նկարվում է HTML տեգեր է կոչվում, HTML տեգերով այդ ամեն ինչը երևում։ Տվյալները վերցնելուց նաև գալիս է մեր մոտ այդ HTML տեգերը, ու մեր առաջադրանքը սկզբից զատելն է այդ HTML տեգերից այդ տվյալը, որպեսզի զեբրիկը ձեր հարցնելու դեպքում իրան HTML տեգերով չպատասխանի։ Զատում են մարդիկ։ Զատում են հատուկ գրված կոդեր։ Հա, էլի ծրագիրը։ Այո, ծրագիրը նախ սկզբից հանում են, հետո մաքրում են այդ տվյալները, դրանից հետո միայն այդ տվյալները գնում են զեբրիկի մոտ։ Գնում են զեբրիկի մոտ, այո, սերվերների վրա նստում են, որտեղ էլ եւ սկսում է արդեն training պրոցեսը, որը սովորացնում է այդ մոդելին, weight-եր են կոչվում վեսեր, ու այդ վեսերի վրա մի հատ հիմար ապուշ հարց եմ ուզում տամ։ Այն մարդիկ, որոնք որ էլ չեն կարող սովորեցնել զեբրիկին, որ իրեն ասում են, օրինակ, ինքը Gemini-ա կամ չգիտեմ ինչ, այդ նորից այդ տվյալները գնում են սերվեր, հա, այդ ճանապարհ ամբողջ անցնում են, հա։